Ուզում եմ կարդալ առաջի մնացորդած 29-ը գլխից։ Մի քանի օր առաջ միտեղ էինք եւ մի 10 րոպե այդպես ժամանակ կար, ասեցի աստվածաշունչ կարդալ։ Բացեցի աստվածաշունչը, հենց ուղղակի հատուկ ինչ-որ բան չէի ուզում կարդալ, ուղղակի ասեցի կարդալ եւ առաջի մնացորդած 29-ը գլուխը։ Այդ մի գլուխը կարդացի այդ մի քանի րոպեի մեջ։ Եվ այս խոսքը կպավից։ Սա Սողոմոն թագավորի աղոթքն է, երբ որ նրանք հավաքվել էին, հենց այն հավաքում, որտեսի շինեն տիրոջ տունը։ Եվ Սողոմոն թագավորը իր աղոթքի մեջ հետևյալ խոսքերն ասաց. Եվ հարստությունն ու պատիվը քո երեսիցն է, և դու ես ամենի վրա տիրողը, և քո ձեռին է զորություն ու կարողությունը, և քո ձեռին է ամենի մեծացնելը և ուժովացնելը։ Եվ 13 խոսքը, և հիմա ով մեր Աստված, մենք փառաբանում ենք քեզ և օրհներգում ենք քո փառավորյալ անվանը։ Նորից կարդա։ Եվ հարստությունը, պատիվը քո երեսիցն է։ Ո՞վ ուզում այս երկու բաները։ Հարստություն եւ պատիվ, ո՞վ ուզում։ Հարստություն, ո՞վ ուզում։ Ուզում եմ տենամ, պատիվ, ո՞վ ուզում, տենամ ձեռքերը քչանում ա, թե ո՞րն է։ Հարստություն ու պատիվը Աստծո երեսից է, ամեն։ Եվ դու ես ամենի վրա տիրողը։ Եվ քո ձեռքին է զորությունն ու կարողությունը, ոնց որ երկում էին այսօր։ Եվ քո ձեռքին է ամենի մեծացնելը եւ ուժովացնելը։ Տեսեք Սողոմոն թագավորն ինչ ասում։ Հարստություն ես ուզում, պատիվ ես ուզում, Աստծո երեսից ա դա։ Ուժովանալ ես ուզում, զորանալ ես ուզում, Աստծո ձեռքից ա դա։ Ամեն։ Կարողություն ես ուզում, ես ավելացնեմ։ Օծություն ես ուզում, հավատք ես ուզում, սեր ես ուզում, ներեր ես ուզում, բարձանալ ես ուզում, չգիտեմ, փառք ես ուզում, ինչ որ ուզում ես, դա Աստծո ձեռքից ու Աստծո երեսից ա։ Ազդեցիկություն ես ուզում, հեղինակություն ես ուզում, ուզում ես միտեղ մտնես մարդիկ ազդվել, ուզում ես միտեղ մտնես մտնոլոր փոխվի, ուզում ես միտեղ խոսած բոլորը լուր մնան ու լսեն ու սպասեն քեզ, տեղան դու ինչ ես ասում, ուզում ես 100 մարդու մեջ բոլորը խոսալուց ասեն, հը, դու ինչ ես ասում, բոլորը մի բան պատմելուց անդադար քեզ նայեն, ուզում ես դա, այս ամեն ինչը Աստծո երեսից է։ Նայա պատիվ տալիս, նայա բարձացնում, նայա ուժովացնում, այս ամեն ինչը իրա երեսից է։ Համաձայնեցիք մեր, թե չէ։ Եվ շարունակության մեջ ասում, դու ես ամենի վրա տիրողը, բոլորի վրա դու ես տիրում, բոլորի։ Ինչ ասացես դա։ Գիտես խոսքը մենակ մարդու մասին չի։ Խոսքը գիտեք ինչի մասին, հա՞։ Այդ վերևի 6 բաները, որ կարդացի, պատիվ, հարստություն, ուժովացնել, կարողություն, մեծացնել, ասում այս ամեն ինչի վրա դու ես տիրողը։ Աստված ինչ որ քեզ տվել է սրանք, նայա տիրողը դրանց վրա։ Շատերս Աստծուց ուզում ենք պատիվ, հարստություն, փառք, ուժովանալ, մեծանալ, օծություն, հենց տալիս է, ասում ենք դե իմ հետ գործում ես, ես ոնց կուզեմ օգտագործեմ, հիմա ինձանից հեռու գրա։ Իրան դնում ենք մի կողմ, բառացի հասկանալ ցանից, բառացի չենք ասում, բայց իրան դնում ենք մի կողմ ու սկսում ենք օգտագործել իրան տվածը այնպես, ինչպես որ մենք ենք կամենում, բայց Աստծո խոսքն ասում է, սրանց վրա տիրողը նա է, ինքը որ տվել է քեզ հարստություն, պատիվ, փառք, ուժ, կարողություն, մեծություն, օծություն, հարգանք, սեր, չգիտեմ, ազդեցիկություն, հեղինակություն, այդ դրանց վրա էլ ինքը տիրում,
Եվ դու առանց իրա չպետքա դրանք օգտագործես։ Դու պետք է ասես, թե ինչ որ ինձ տվել ես, սրանց տերը դու ես։ Օգտագործիր ինձ սրանց մեջ, ինչպես որ դու ես ամենում։ Մի վերցրու Աստծո ձեռքից մի բան ու իրան ասա ցտեսություն։ Մի վերցրու Աստծո ձեռքից մի բան ու իրան ասա գնա Տեր, ելի մետ գործ ունես, ես օգտագործեմ այնպես, ինչպես որ ես ուզում եմ օգտագործեմ։ Այդպիսի բան գոյություն չունի, դրանց վրա տիրողներ է Աստված։ Մենք հավատում ենք, որ ամբողջ աշխարհի մարդկության վրա Աստված է տիրում։ Խոսքը դրա մասին չի միայն, խոսքը կրկնում եմ, նաև նրա մասին է, որ Աստված ինչ որ տվել է քեզ, դրանց վրա տիրողներ է ինքը, ուղղակի դրանք կարողացիր տալ իրան։ Հիշում եք հայտության մեջ 24 երեցները, որ նա սպասարկները գցում էին Հիսուսի ոտքերի առաջ։ Այդ փառքը, պատիվը, ով որ տվել է քեզ, դու պետք է կարողանաս տալ, դու պետք է կարողանաս տալ իրեն, դու պետք է կարողանաս գցել ուղղակի իր ոտքերուտ ասաքոնը դերես։ Ես չեմ կարող ունենալ արժեքություն, ես չեմ կարող ունենալ փառք, ես չեմ կարող ունենալ պատիվ, ես չեմ կարող ունենալ մեծանալ, ուժովանալ, բարձանալ, հեղինակություն, ազդեցիկություն, այս ամեն ինչը դու ես ինձ տվել, դու տիրում ես սրանց վրա, եւ ես սրանք տալիս եմ քեզ, Տեր, օգտագործիր սրանք, ինչպես ուզում ես։ Եթե Աստծո տվածից կամ Աստծո տվածի վրայից Աստծուն ուզենաս հեռացնես, որպեսի ապրես, անես, օգտագործես այնպես, ինչպես որ դու ես ուզում կամ ինչպես որ քեզի է հարմար, ոչինչ տեղի չունի, դու կկործնես։ Առաջի բանն է, որ դու կտենաս կամաց-կամաց դու սկսես կործնել։ Առաջի բանն է, դու կտենաս, որ կամաց-կամաց մարդիկ քեզանից հեռանում են։ Առաջի բանն է, որ դու ինքդ քեզ կսկսես զգալ այնպես, կտենաս, որ դու ներսից քեզ վատ ես զգում, եւ մի բան ես ասում, ուղղակի հնչում է այդ խոսքը, ոչ մի ազդեցիկություն չունի, քո վերանից դուրս է գալիս, գնում է եւ ոչինչ չի կատարում, որտեղ դու անում ես այնպես, ինչպես որ դու ես ուզում ասես։ Սաղմոս 75-ի մեջ 6-7-րդ խոսքերն էսպես ասում, ասում է, բարձանալը ոչ արևելքից է, ուշադիր լսիր, ոչ արևմուտքից է եւ ոչ էլ անապատից, բարձրացնողը Տերն է։ Ամեն։ Մեկին խոնարհեցնում է, մյուսին բարձրացնում է, բարձանալը տիրոջից է։ Սա մեզ եւս մեկ անգամ հուշում եւ պարտավորեցնում է, որ մենք հասկանանք, որ ամեն բան Աստծո ձեռքերի մեջ է։ Եթե դու քեզ այսօր Աստծո տան մեջ կամ քո շրջապատում կամ քո ընտանիքում կամ քո բարեկամության մեջ կամ քո աշխատանքի վայրում քեզ զգում ես բարձրացած եւ օրտված եւ ազդեցիկ անձնավորություն, դրա համար տիրոջը Արթուր ասած է, այս ամեն բանի հեղինակը դու ես։ Քո խոսքի մեջ գրած էր Արսեն եղբայրը կարդաց, որ դու ես դրանց վրա տիրող, այն ինչ որ ինձ տվել ես, դու տիրում ես դրանց վրա։ Եթե ես սկսեմ հրաժարվել քո Տեր լինելուց այդ բաների վրա, ես սկսեմ դրանք կործնել։ Գիտեք, ով կարա մի բան պահի ավելի լավ, քան Աստված, չէ՞։ Ինքը տվել է քեզ փառք, պատիվ, հարստություն եւ մնացած բաները, որ կարդացի, դու իրան ասում ես, գնա այնքոմ, ես քեզից ավելի լավ կպահեմ սրանք։ Դու իրան ասում ես, գնա, ճիշտ է, չի հասկանում իրան գնա ասելով ինչի նկատի ունեմ։ Դու իրան ասում ես, սրանք ես ավելի լավ կպահեմ։ Ոչ, մենք հանձնում ենք իրան, որտեղ ամենալավ պահողն ինքն է։ Հենց մենք իրան իրականությունից հրաժարվում ենք մեր կյանքի որևէ ոլորտում։ Առաջի բանը այն է, որ մենք սկսում ենք դա կորցնել։ Ինչը որ կորցրել ես քո կյանքում, ուրեմն դու դա օգտագործում ես քո համար։ Նրա իրականությունից հրաժարվել ես այդ ոլորտում, դրա համար դու պետք է սկսել ես կորցնել։ Այսօր պետքա վերականգնում լինի։ Այսօր պետքա հետ գա, այսօր պետքա որոշում լինի, այսօր պետքա դրանք ընկնի իր տեղը, եւ մենք այսօր Հիսուսին պետքա նորից վերականգնման նման հրճակենք մեր կյանքի ամեն բաների Տեր եւ Տիրական, որովհետեւ նա է Տիրողը ամեն բանի վրա։ Բարձանալ ես ուզում, նրանից է, ոչ մի տեղ մի գնա։ Քո մտքում գրած գծած պլանները, իմ մտքում գրած գծած պլանները, իմ որոշած ճանապարհները, թղթի վրա գրածները, ամեն օր դրա մասին աղոթելը ոչինչ չի տալու, բացի որ նրա մոտ գնալուց ինքնա բարձրացնողը։ Իշքան ճանապարհներ ուզում ես մանարի, ոնց բարձանաս, չի ստացվելու։ Իշքան ձևեր ուզում ես մանարի,
խոսար, ճարի, հարցրար, կարդա, ոչ մի բան չի ստացվելու, ստացվելու է մենակ այն մեթոդը, որ գնում ես Աստծո մոտ ու ինքը ասում է, եկար խոնար, ես քեզ բարձրացնում եմ։ Ուրիշ ոչ մի տարբերակ չկա ժողովուրդ, նա է բարձրացնողը, հաջողությունը նրա ձեռքի մեջ է, նրա երեսից է, լցնողը, շնորհքը, օրհնողը, ամեն բան իր ձեռներից է, իր ձեռքի մեջ է, մեկին ցածրացնում է, մյուսին բարձրացնում է, անում է այնպես, ինչպես որ ուզում է անի, գնանք նրա մոտ ու ասենք Տեր, միակ մեթոդը, որ ես հասկացել եմ այս տարիների մեջ, այն է, որ դու ես բարձրացնողը, կոմոդ գալնա, ուրիշ ոչ մի մեթոդ չի աշխատում, օծություն ես ուզում նրա մոտ գնալնա, ոչ մի ծրագիր պլան չի աշխատում, զորություն փառք պատիվ ես ուզում նրա մոտ գնալնա, ոչ մի ծրագիր պլան չի աշխատում, հեղինակություն ու ազդեցիկություն ես ուզում, հայրություն ես ուզում, չող ծառայություն ես ուզում, հոգու ծառայություն ես ուզում, չգիտեմ բարձրանալ ես ինձ տարբեր մարդկանց մոտ, չգիտեմ ինչ, հոգիների փրկություն մարդկանց Հիսուսին բերել ես ուզում, ամեն ինչը իր մոտ է, ուրիշտեղ մի գնա, ոչինչ չի լինելու, բացի Հիսուսի մոտ գալուց, համաձայնես իմ հետ, նա է բարձրացնողը, արևելքը չի կարող քեզ օգնել, արևմուտքը, սրան, հասկանում եք, սա ինչի, որ մենք գնանք մի հատ Ճապոնիա որպես արևելք, հետո գնանք մի հատ Ամերիկա որպես արևմուտք, չէ, մի հատ էլ գնանք Դուբայ որպես անապատ, չէ, սրանք ի նկատի ունի քո կյանքի բոլոր ձևերը, պլանները, պատկերացումները, ճանապարհները, քո, չգիտեմ, այդ կրեացիվ միտքեսի սենց անեմ է, չէ, ասում ա, ոչ մի բան չի օգնելու քեզ, այդ երեք բառի մեջ արևելք, արևմուտք, անապատ, ամեն ինչ Աստված ա, այն ինչ որ դու մտածում ես, ծրագրում ես, ուզում ես լինի, չի լինելու, լինելու ա այն, որ գնացել ես Աստծո ու ասում ես Տեր, ես սա ուզում եմ, ճանապարհը դու գիտես, դու արա էսի, քո բոլոր ծրագրերն ու պլանները դիրմիկո, գնա Աստծո ու ասա, Տեր, ես այսօր հասկացա, որ բարձրանալը քեզանից է, ես այսօր հասկացա, որ հարստությունը, փառքը, պատիվը բոլորը քեզանից է, հեղինակությունն ու ազդեցությունը քեզանից է, ամենահրաշալի բաներից մեկը գիտես որն ա, որ եթե ինքն ա տվել, ոչ մեկ չի կարա քեզանից դավել, ոչ մեկ չի կարա քանդի այն, որ Աստված է դիտվել քեզ, ոչ մեկ չի կարա քեզ նվաստացնի իրականում, ոչ մեկ չի կարա քեզ ցածրացնի իրականում, եթե Աստված քեզ բարձրացրել է, կարող է մի քանի հոգու մոտ ցածր երևաս, բայց իրականում, որ Աստված խոսա, որ նայ քո կյանքին, իրավիճակին, իրականությանը կասեր, իրոք Աստված այս մարդուն բարձրացրել է, ամեն, համաձայնես իմ հետ, ես ուզում եմ խոսալ այսօր, ես նոր եմ քարոզում, ես ուզում եմ խոսալ այսօր գործ կարգելոցից, որոշեցի այս պատգամը մեր մոտել տար անցած կիրակի արտաշատում եմ քարոզել սա, մի հատ խորտ զգացողություն ասեմ, գիտեք ինչքան ժամանակ էր ես այդպես բան չէի ապրել, անցած կիրակի որ փառաբանությունից հետո ես ու ներին դուրս եկանք, որ գնանք արտաշատ, ինձ մոտ 12-ին ասեցի ծառայությունը, հասանք մեր գյուղ, միացենց ամեն խորտ բան ընձի խսենց խպեցենց, դիսկանֆորտ էլ, ասի ներկը ես ինչ խորտ էլ բան էլ, ասի պաշտամունքի ժամանակ ու մենք գյուղի մեջ ենք, մեր գյուղի մեջ ենք էլ, ասենք եկեղեցում չէ, ես ինչ խորտ էլ էլ ես ինչ, իսկապես որ մի բանը որ տարիներով չես ապրելը տենց, չէ, ասենք ընդքան խորտ էր էտի, ասենք պաշտամունքի ժամը 11-ան սկեսա, 12-ն առում, ու մենք եկեղեցում չենք, էլի գյուղի մեջ ենք, գյուղի մեջով անցնում ենք, ընենց միատ ցենց բաներ, հետո անցավ իհարկե մի քանի վարկյան հետո, բայց խոսենց գիտեք ինչի մասինա, որ դուք ես սովորեցնում ես մի բանի, որ մի բանը դառնում է քո կյանքը, քո առօրյան, իհարկե մենք դուրսում ենք, որտեղ գնում ենք ուրիշ տեղ ծառայության, բա հարցը դա չի, հարցը այն է, որ դու մի բանի մեջ որ սովորում ես, հետո ընկնում ես խորտ մի հատ օտար բանի մեջ, ոնց ես կարողանում նորից շուտ հարմարվել դրա, ոչ մի սխալ բանի հետ չհարմարվենք ժողովուրդ, ոչ մի այդ խորտ, ոչ մի այդ անծանոթ զգացողության, որը բացասական է, մի հարմարվեք, մի քանի անգամ հետո դա կդառնա սովորական, հետո տարիներ եւ ամիսներ պետք կլինի, որպեսզի դու ինքդ քեզ կարողանաս դից նորից դուրս հանել,
մի հարմարվիր դրա հետ, մի զիջիր, մի փոխզիջման գնա, ոչ մի բանի հետ մի համակերպիր, մի համաձայնվիր, արա այն, ինչ որ քո ներսը քեզի ասում ա, արա այն, ինչ որ Աստծո խոսքը ասում ա, ամեն, Գործ առաքելոց 6-րդ գլուխ, բոլորի ծանոթ ա այդտեղ, չէ, կարդամ, եւ այդ օրերումը, երբ որ աշակերտները շատացան, հելենախոսների կողմից տրտուջ եղավ եբրայցիների դեմ, թե նրանց որբևայրիները ամեն օրվա մատակարարությունների մեջ անտես էին լինում. Լսեցիք, չէ՞։ Երբ 12-ը կանչեցին աշակերտների բազմությունը եւ ասացին, «Մեզ վայել չէ, որ Աստծո խոսքը թողած Սեվանի ծառայեն»։ Ես որ արտաշատում եմ ստողերը կարդացի, հետո ներելի որից պատում եմ, ասում այս ասեցի, «Ես մի հատ խոս կարդաց»։ Ինչ պիտի ասի հիմա այս։ Ինչ կապունի էլի ասենք։ Աշակերտները շատացել էին, հելենախոս հրեաների որբևայրիները տրտունջ արեցին, որ իրանց որբևայրիները անտես էին լինում, այսինքն եբրայախոս հրեաներին ավելի լավ էին տիրություն անում, քան թե նրանց։ Ես մտածում եմ ինքը իմտեղը մի քիչ վախեցել ա, հիմա ես մի խոսքի վրա ինչ պիտի քարոզի, որը բավջե կապ չունի դրա հետ, չէ՞, մենք սովոր ենք ավելի շատ մեջբերումներ, ես որ նոր էի սկսել, որ գտակարան կարդալ, նոր էի ապաշխարում, հիմնականում կարդում ու գիծ էի քաշում նոր գտակարան տակ այն խոսքերին, որոնք չակերտների մեջ էին, ինձ թվում էր, որ դրանք առավել կարևոր խոսքեր են, ու դրան սկսում էի անգիրանը, հետո ընթացքում հասկացա, որ հետո որ հինուխտի ծանոթացա, հասկացա, որ սրանք չակերտների մեջ են, որտեղ հինուխտից մեջբերում են։ Հիմա գնում ենք առաջ, լավ, եւ այդ օրերին, երբ որ աշակերտները շատացան, ես որը մի քիչ ուրիշ տոնայնությամբ կասեմ, դրանք գլխավոր խոսքեր են, եւ այդ օրերում, երբ որ աշակերտները շատացան, հելենախոսների կողմից տրտունջ եղավ եբրայախոսների դեմ, որ իրենց որբևայրիները անտես էին լինում, ամենօրյա մատակարարման ժամանակ, ինչքան հրաշալի ա, չէ՞, որ աշակերտները շատացան, չէ՞, ինչքան հրաշալի ա, մարդիկ շատացան, փրկվածների թիվը ավելացավ, Աստվածաշունչն ասում է, փրկվածների թիվը ամեն օր ավելանում էր, ամեն օր, ամեն օր փրկվածների թիվը ավելանում էր, եւ մեզ ես տեքստ ասում ա, որ ամեն օր եկեղեցում բան էին բաժանում, Մոսանի ասած, մատակարարում էր լինում առաջին հերթի որբևայրիներին, ամեն օր մարդիկ նոր ուխտում, առաջին դարում, առաքյալների ժամանակ եկեղեցում հավաքվում էին ամեն օր, մի հատ ասա, ամեն օր, ամեն օր, մարդիկ ամեն օր գալիս էին եկեղեցի, եւ եկեղեցում կային հատուկ ծառայողներ, ովքեր ամեն օր մարդկանց մատակարարում էին իրանց կարիքը, ինչ որ լիներ եկեղեցուց, ամեն, մենք ասում ենք ինչ հրաշալի ա, չէ՞, որ մարդիկ ավելանան, իհարկե, բայց ես ասեմ, ամեն շատանալու հետ տրտունջ ա լինելու, ամեն շատանալու հետ մարդկանց ավելանալու, փրկվածների թիվը ավելանալու հետ ավելի խնդիրներ են առաջ գալու, եւ մենք ավելի նոր ծառայողների կարիք ենք ունենալու, որպեսզի կարողանանք այդ հարցերը լուծել, ամեն, հիմա նայեք, փաստացի այդ սեղանի ծառայությունը, այդ մատակարարման գթության, որ բաներ էին բաժանում, բաշխելու ծառայությունը, անում էին առաքյալները, պաստորը, լսեք ուշադիր, անում էին առաքյալները, եւ եղավ 1-2-3 անգամ, որ հելենախոս, ես բացատրեմ, ովքեր են հելենախոսները, որ հելենախոս հրեաների կողմից բողոք եւ տրտունջ եղավ եբրայախոս հրեաների դեմ, որ մեր որբևայրիները մի քիչ անտես են լինում, մի փոքր անտես են լինում մեր որբևայրիները, եւ ովքեր էին հելենախոսները, ուրեմն բացատրեմ, մի փոքր, մի երկու րոպե վերադառնանք առաջին տարի պատմություն, դու գիտեք, ես կարդացած եմ, ուրեմն այդ ժամանակ Հրեաստանի տարածքում
ասում էին արամերեն, արաբերեն չէ, արամերեն եւ եբրայերեն։ Այսինքն եբրայերեն, այսինքն հրեաների լեզու, հրեաներ եւ եբրայերեն։ Քանի որ հռոմեական կայսրությունը շատ էր զորացել, մեծացել, իր միջերկրական ծովի այդ արաբնիա, այդ ամեն պետությունների վրա հռոմեական կայսրությունը տարածված էր եւ ինքն էր դիրում, շատ հարուստ էր հռոմեական կայսրությունը այդ ժամանակ։ Այդ հռոմեական կայսրության բոլոր երկրները խոսում էին հելլեներեն։ Եվ քանի որ հրեաների ճակատագիրն էլ հայ ազգի ճակատագրին շատ նման է, որ անթատ կոտորել են, տանջել են, թարանել են, միշտ արտագաղթ է եղել, գաղթ է եղել, փախուստ է եղել, հրեաներն էլ Հրեաստանից փախել էին եւ տարածվել էին հռոմեական կայսրության բոլոր պետություններում, եւ այդ հրեաները, փախած հրեաները, արտագաղթած հրեաները դրսում խոսում էին հելլեներեն։ Այսինքն էլի եբրայերենի նման է, բայց ոնց որ ասենք խոսան օրինակ մարտունեցի եւ արաբացի։ Օրինակ նման է, չէ՞, որոշ բաներ կա, որ իրար չեն հասկանում, բայց հարցը լեզ մենակ էտի չի, հարցը որ իրար մեծացել են տարբեր մշակույթի մեջ եւ մտածելակերպերը տարբեր է ու իրար չեն հասկանում։ Ուշադիր լսեք, ճամը միայն հռոմեական կայսրության, որտեղ նստում էր պապը, այդտեղ բան կայսը ներողություն, նստում էր կայսրը, մենակ այդտեղ էին խոսում լատիներեն, մնացած տեղերում խոսում էին հելլեներեն, Հրեաստանում խոսում էին արաբերեն եւ խոսում էին եբրայերեն։ Պարզ էր, ուրեմն այս հելլենախոս հրեաները, նայ, բողոքեցին, ուշադիր լսիր, եբրայախոս հրեաների դեմ, երկուսն էլ հրեա, բայց լեզուները տարբեր են, մշակույթը, մտածելակերպը տարբեր է։ Ինչից առաջացավ դա։ Ես չեմ խոսալու անտես լինելու պատճառի մասին, մի փոքր քշոշափեմ դա, բայց ես խոսում եմ նրա մասին, այն հայտնության, որ Սուրբ Հոգին է տվել։ Հելլենախոս հրեաները մարմնավոր մտածելակերպ, ցածր մտածելակերպ, միայն նյութականի եւ մարմնավորի վրա ֆիքսված եւ մտածող հավատացյալներն են։ Հասկանում եք, նրանք են մեր, այստեղ բոլորս հավատացյալ ենք, ծնված մեկ հորից, երկնքից, Աստծոս, ամեն, բոլորս, եթե նայենք ազգությանը, բոլորս էլ նույն ազգի ենք, եւ հոգեոր նույն ազգի ենք, եւ նաեւ հայ ենք, ամեն, բայց մեր մտածելակերպը, մեր հասկացողությունը, մեր ճաշակը, մեր կյանքը, մեր ապրելակերպը շատ տարբեր է, եւ հելլենախոս հրեաները եւ եբրայախոս հրեաները իրար չեն հասկանում, որովհետեւ մեկը մարմնավոր է խոսում, ցածր է խոսում, պատկերացրեք, մեկը երրորդ դասարանի, մեկը վեց, նրանք չեն կարող իրար հասկանալ, մեկը առաջի դասարանը, մեկը հինգ, նրանք չեն կարող իրար հետ հասկանալ, իրար հետ ընկերություն անել, նրանք չեն կարող, այն մեկի պահանջը կանֆետ է, այս մեկն ասում է ի՞նչ կանֆետ, ես բուտերբրոդ եմ ուզում, արդեն մեծ եմ, ես մեկը մարոժնի եմ ուզում, այն ասում է չէ, ես կոկակոլա եմ ուզում, ես մեծ եմ արդեն, հասկանում եք, եւ անընդհատ բախում կա, նայ, ինչի համար հենց իրանց մոտից հենց այդ թեմայով տրտունջ եղավ, օրինակ տրտունջը չեղավ, ինչի աղոթքին մեզի չեք կանչում, ինչի պաշ այս ծառայության մեջ մենք չկարանք, ինչի որ գնում եք ուրիշտեղ քարոզելու, մեզի չեք տանում ձեր հետ, հասկանում եք, ինչ եմ ասում, պատճառը եղավ հենց այն, որ անձի չհասա, բանձի նյութականի վրա վեճը, առաջին դարում էր նյութականի վրա վեճը, առաջին դարի մարդիկ էլ էին մեր նման, փողը նյութականը շատ կարևոր բան էր իրանց համար, մենք ենք դա, եւ դրա վրա վեճ եղավ հելլենախոս հրեաները, ով ինձ չի հասկանում, մենք ցած կանես, ես իմանամ ինձ հասկանում ես, հելլենախոս հրեաները հավատացյալ են, վերստին ծնված, Հիսուսից ծնված, Աստուխոսկա իմացող,
աշտամունքի ետացող, բայց ունեն մարմնավոր մտածելակերպ։ Եվ իրանց ուշք ու միտքը, իրանց ապրելակերպը, ցանկությունները միայն նյութական առօրյա բաների վրա է։ Նրանք լուրջ հոգևոր տեսիլք, որոշում, մտածելակերպ, ապագա առաջընթաց չունեն։ Նրանք աչք չունեն, նրանք անընդհատ մտածում են նյութականի վրա, սա հելենախոս արյաներն են։ Եվ նրանք անընդհատ բողոք և տրտունջ են առաջացնում։ Եփրայախոս արյաների դեմ, ովքեր են Եփրայախոս արյաները, ովքեր հոգևոր մարդիկ են, հոգևոր են մտածում, ովքեր չեն նայում նյութական բաների, թեև դրա կարիքը ունեն շատ, ովքեր չեն ֆիքսվում նյութականի վրա, մարմնավորի վրա, թեև դրա կարիք ունեն շատ, նրանք միայն նայում են ապագա, նայում են հույս, նայում են հավատ, նայում են սեր, նայում են Հիսուսին, նայում են տեսիլքին և գնում են առաջ, սրանք Եբրայախոս հրեաներն են։ Երբ որ դու ու միատ էլ հավատացյալ, որ իրանու չեք հասկանում, դուք պետք հասկանաք, որ ձեր լեզուներն են տարբեր։ Մենակ հավատացյալ լինելը և եկեղեցում նստելը բավարար չի, որ դու ու քո կողքին իրանու հասկանաք։ Ես չեմ ասում ինձ հասկանաք, որ չասեք իրան դրելա Եբրայախոսի տեղ։ Ես շատ մուրտ եմ խոսում, գիտեք չէ, հաշվարկած, վտանգներից հեռու։ Մենակ դու, որ եկեղեցում նստած ես կրկնումը, միայն դա բավարար չի, որ քո կողքի նստողը քեզի այսենց կհասկանա։ Մենակ է, որ դուք երկուսը դեմ նույն որից եք ծնված, նույն գիտքն է կարդում, դա բավարար չի, որ դուք իրար կհասկանաք, ձեր մեջ տրտունջը լինելու, որովհետև ես խոսում եմ այլուբենից, բայց դու խոսում ես մի հատ բարձր ֆիզիկայից։ Մենք գտնվում ենք տարբեր ճանապարհների մեջ, թող դու լինես այդ բարձր ճանապարհի, ես ցածր, ոչինչ, բայց մենք տարբեր ճանապարհների մեջ ենք, դրա համար իրարու չենք հասկանում, դրա համար դեր մեզ այն մեկը քո հետ չի գալիս, որովհետև ինքը հելենախոս է, դու եբրայախոս կամ հակառակը, դրա համար ինքը քո հետ չի գալիս, նրա միտքը, նա այնտեղ է, որտեղ է նրա միտքը, նա այնտեղ է, որտեղ է նրա մտածելակերպը, նա այնտեղ է, որտեղ է նրա ցանկությունը, Հիսուսն ասել է, որտեղ լինի ձեր գանձը, այդեղ կլինի ձեր սիրտը, սա նշանակում է նաև ավելացնել, այդեղ կլինեք և դուք, սխալ եմ ասում, որտեղ է ձեր գանձը, այդեղ է ձեր սիրտը և այդեղ կլինեք դուք, այսինքն այդեղ որտեղ քեզ կապող բանկա, ցանկալի բանկա, սիրելի բանկա, դու կլինես այդտեղ, ինչքան հասկանում ես, ինչքան մտածում ես, ինչքան որ կաս, դու այդտեղ ես, մեկը հելենախոս է, մեկը Եբրայախոս, կտեմ երկուսն են հավատացյալ են, երկուսն են վերստին ծնված են, երկուսն են եկեղեցի են գալիս, երկուսն են աղոթում են, երկուսն են լսում են նույն քարոզը, երկուսն են կարդում են նույն գիրքը, բայց մեկը խոսում է ուրիշ լեզվով, սա մարմնավոր մարդու խոսակցության և հոգևոր մարդու խոսակցության լեզունը, որ շատ ժամանակ իրանու չեն ասկանում և վեճալինում և հարցը կայանում է նրանում, որ միշտ հելենախոսն է բողոքում ու տրտնջում։ Այսինքն մարմնավոր մտածողը միշտ բողոքում է, ինչի շուրջ նյութականի շուրջ, ինչի շուրջ կոնֆետի շուրջ, ինչի շուրջ կոֆեի շուրջ, ինչի շուրջ բավոնց կլի բայեսի, ես հասկանում եմ որը։ Բայց մեկա, ինչքան էլ մենք հասկանանք, ուզեք մեզ դնենք դրա մեջ, Աստծո խոսքն ուրիշ բան ասում։ Համաձայն չես իմ հետ։ Ես ուզում եմ քեզ ասեմ, դու որտեղ ես գտնվում։ Ես ուզում եմ այս պատգամով իմ ու քո լեզվի խոսակցությունը փոխվի։ Ես ուզում եմ այս պատգամով իմ ու քո մտածելակերպը փոխվի։ Ես ուզում եմ այս պատգամով իմ ու քո գանձերի տեղը փոխվի։ Որտեղ նոր մեր սիրտն է, որտեղ ենք նաև մենք։ Ես ուզում եմ այդ տեղանքը փոխվի, ես ուզում եմ այդ պոխվենքը տեղից դուրս գանք, թռնենք, ոնց որ պրոժինը ոնց է թռցնում մի բան, այդ ես դուրս գանք տեղից հելնենք ու գնանք միատ ուրիշ տեղ, կանգնենք միատ ուրիշ տեղ և տեղը փոխվի, որպեսի հասկանաս դիմացինիր, հեռախոսը որ զանգում են ասպակ կտրտում է, միատ տեղը փոխի, լավ չեմ լսում, չի մեզ քեզ հոգևոր եմ ասում, տեղը փոխի, կհասկանաս իրան,
Գիտեք, ոչ մեկ մեղավոր չի, որ իրավիճ են հասկանում, նրանց հասկացողություններն է տարբեր, նրանց մակարդակն է տարբեր, նրանց մտածելակերպն է տարբեր, նրանց ցանկությունն է տարբեր, նրանց տեսիքն է տարբեր, նրանց ուզերներն է տարբեր, նրանց բջիջները, ամեն ինչը տարբեր է, դրա համար իրավիճ են հասկանում, եւ հրեաները եւ հելենախոս հրեաներն ասում են, մեր որպե վայրիներին մի քիչ բան պակաս ասա, ես համաձայն եմ, կարող է լինի մեկը ու ասի աչակություն են արել, լինի մեկը ասի, դա արդարացի բողոք էր, ես հասկանում եմ դա, եթե անտես են արվել, բայց գիտեք պատճառը որն էր, մի զարմացեք, որտեղ առաքյալներն էին բաժանում եւ դա նրանց գործը չէր, կապ չունի, որ նրանք առաքյալ են, ինձ կանչես ասես արի մի բան բաժանու եկեղեցում, ես չեմ կարա, անկեղծ եմ ասում, ես մեկին շատ կտամ, մեկին քիչ կտամ, մեկին չի հասնի, ես չգիտեմ էլի ոնց անեմ, դա անում է համապատասխան ծառան, որն Աստծո կանչված է դրա մեջ անելու, պարգևների եւ այդ ծառայությունների մեջ բաշխող պարգև գոյություն ունի, Աստվածաշունչը գրում է բաշխող, դա բաշխող պարգև, բաշխելու պարգև պիտի ունենաս, որ կարողանաս այնպես բաժանես, որ ոչ մեկ անտես չարի, առաքյալները տեսան, որ արդեն 1, 2, 3, 4, 5 տեսան, որ այլ չեն կարում, դա իրանց ծառայությունը չի, դա իրանք չեն ծառայում դրանով, իրանք բարձանում են դրանով այնքան, որ կարողացան ասել, մենք դա չենք կարող անենք, եւ հրաշալվան դրանից, այսօրվա հավատացյալները, օրինակ ես եթե ստերից ասեմ մի բան, օրինակ ինձ որ ասես արի ստեր բաղը հետոն անենք, օրինակ դու չես ասի, էլի ես եմ միշտ ասում ուրիշներին, բայց հիմա հակառակն եմ ասում, արի վարեստե բետոն անենք, կամ ես ինչ բաները մի հատ ասավորենք, բարձենք, տանենք եւ այլն, ես ասեմ դա ինձ չի սազում, ես մենակ պետքա խոսքին ու աղոթքին պարապեմ, ոնց որ ասել են առաքյալները, կարո՞ղ դու ասես ես ինչ հպարտ լոբած տղա եմ, ես ինչ սենց մեծամտածած, հետո ինչ որ դու լովիվ ես, չէ, բայց առաքյալներն ամբողջ աշխարհի առաջ են էլի ասել, ես նրանով չեմ ասում, որ ես դե չեմ անելու բետոն, չէ, անելու եմ, դրա մասին չի հարցը, ուղղակի սուր գիրքն եմ բացատրում, նրանք կարողացան ամբողջ աշխարհին, ամբողջ աշխարհը կարդում ասա 2000 տարիա, ամբողջ աշխարհին ասեն, գիտեք հենց այդ բառով, մեզի սազական չի, մեզի վայել չի, որ մենք այդ ծառայությունը անենք, մենք ավելի բարձր բանի համար ենք, մի հատ մարդիկ կանչեք բերեք, ումը որ դու գիտեք իրանց համար աղոթեք, ձեռնադրենք, օրսնենք, օծենք, ասենք սրանից հետո դու արեք, թող տրտունջն էլ վերանա, հասկանում եք հարցի ինչումն է, ես հասկանում եմ հելենախոսին, նրա տրտունջը կվերանա իր պահանջը, բայց եթե ինքը ուզում է մնալ հելենախոս, վաղը ուրիշ բանի վրա է բողոքելու, այսօրվա հելենախոսի անտես լինելու այդ պահանջը կբավարարվի համապատասխան պարգև ունեցող ծառայողի կողմից, էդիկ քցի տեղը եկեղեցին, բայց եթե նա ուզում է մնա հելենախոս, չի ուզում աճի, մեծանա, դառնա եբրայախոս, նա հաջորդ օրը կասի, հա պանիր տալիս եք, բայց ոնց որ լավ չանաք չի, այն անգամ չտվիք պանիր, բողոքեցին, հիմա պանիր տալիս եք, տերը ձեզ որդի մի քանի օր կերանք, լավ է, բայց այս համի սովորանք, հիմա չանաք ենք ուզում, հիմա ավելի չգիտեմ բանջարով պանիր ենք ուզում, հիմա ավելի լավ բան ենք ուզում, սրանից ոնց որ հոտ է գալիս, ես հացը ոնց որ բան լավ բուխարկա չի, հասկանում եք, չէ ինչ եմ ասում, ով ինչ չի հասկանում, ով հասկանում, մի ուզեցիր Արսեն ջան, որ մնաս հելենախոս, ուզեցիր, որ աճես, մեծանաս եւ դառնաս եբրայախոս, եւ մի ուզեցիր են, որ մնաս միայն այն դիրքում, ուշադիր լսեք, էլ լուրջ հայտնություններ եմ ասում, մի ուզեցիր, որ մնաս միայն այն դիրքում, որ անընդհատ քեզ տան, գիտես հելենախոսներին անընդհատ տալիս են, բայց նրանք երբեք չեն տալիս, ես ուզում եմ աճեմ, դառնամ եբրայախոս, որպեսզի ես սկսեմ տալ, հասկանում ես ինձ, վերցնելը, եկեք խոստովանենք, որ վերցնելը հաճելի է, չի անգերծ, վերցնելը հաճելի, ես սիրում եմ,
Որ ինձ մի բան են տալիս, ես ուրախանում եմ, սիրում եմ, նվեր եւ այլն։ Խնդրեմ, կոշիկ եմ նվեր ստացել։ Ես սիրում եմ։ Հասկանում եք, բոլոր մարդիկ սիրում են վերցնել։ Բայց հոգևոր առումով եւ շատ բաների առումով դա որ մարդը մենակ սիրում է վերցնել, դա խոսում է միայն նրա մասին, որ նա դեռ հելլենախոս է։ Նա դեռ ցածրելում է։ Նա դեռ ներքևներում է։ Նա աչքը դեռ ուրիշի ձեռին է։ Հոգևոր եմ ասում։ Նա իր սեփականը չունի։ Նա գալիս է եկեղեցի, որպեսզի իրան մի բան տամ, որպեսզի իրա հարցը լուծվի։ Նա մնացել է մի մարգարտակի վրա, եւ երբ որ իր ուզած գրա շապանեշով չի լինում, նա անպայման բողոքելու եւ տրտընջալու է։ Հելենախոսը զիջում չունի։ Նա չի ասի, լավ, այ այս մի բանի վրա ինչ խոսա։ Մի բան նրա սրտով չնա, նա բողոքելու է ու ասի։ Եփրայամոսներին կա ինչ չկա։ Լսում ես ինձ։ Ամեն։ Դիտես երկրայախոսների խիկա, որտեղ նրանք սովորել են իրենք իրենց վերցնել Աստծոց։ Դրա համար ունեն։ Հասկանում եք, ինձ ոչ մեկ չի տալիս հայտնություն ժողովուրդ։ Ես որ կարդում եմ հայտնություն եմ ստանում Սուրբ գրքից, դա ինձ ոչ մեկ չի տալիս։ Ես իմ անձին սովորեցրել եմ իրանից վերցնել, նայա տղոն։ Դու քեզ պետք է կարողանաս սովորեցնել հելենախոս ներողություն, եբրայախոս լինել, բարձր մակարդակի հոգևոր, բարձր մակարդակի խոսակցություն, բարձանալ, դեռ ինքդ վերցնել այդտեղից, եթե մի բան չունես, ոչ մեկ մեղավոր չի։ Ես հոգևոր եմ խոսում, ժողովուրդ։ Մի օր եկեք մերքում տեսեք, որ 1000 բան չկա, 1000 բանի պակաս կա, համարցակ ընտանիքի նման խոսում եմ։ Բայց ես երկնքի հետ կապում եմ։ Ամեն։ Եթե ինձ պետք է հայտնություն էդիկա, եթե ինձ պետք է հոգևոր կերակուր էդիկա, եթե ինձ պետք է աղոթք էդիկա, եթե ինձ պետք է տիրոջը փառաբանել էդիկա, եւ դրա հետ միասին փառք տիրոջը։ Մի հատ էլ նոմա, մի հատ չինում, անկեղծ եմ ասում։ Չենք դեղվում։ Աստծո փառք է տալիս։ Ամեն։ Նրանից չի, որ ամեն ինչ կա, խոսում եմ։ Իսկ ճանաչողները գիտեն, որ մի քանի անգամ ավելի շատ չկա, քան թե կա։ Բայց դա չի կանգնեցնում։ Ես սովորել եմ իրանից վերցնել։ Ամեն, ամեն։ Իմ մտածելակերպի մեջ, իմ ցանկի մեջ աղոթքի հելենախոսի ցանկություն, հասկացա՞ք, չէ՞, հելենախոսն ինչա։ Հելենախոսի մտածելակերպը 1000-երորդ տեղում է, որ էսի դուր, էնի դուր, էսի չունեմ, էնի չունեմ, էնի չունեմ, էնի չունեմ։ Ես սովորել եմ նրանից վերցնել։ Ես սովորել եմ ինքս իմ կերակուրը պատրաստել հոգևոր։ Քեզանից եմ սովորում, այն մեկից եմ սովորում, այն մեկից եմ սովորում, հազար ձևի քարոզիչներից, քույրերից եւ պայներից եմ սովորում, բայց ինքս իմ համար պատրաստել գիտեմ։ Դա գիտեք ինչի նման է, որ ասում եմ սրանից եմ նրանից եմ։ Դուք որ հյուր եք գնում մեկի տուն, հաց եք դնում ձեր առաջ ուտում եք, չէ՞։ Բայց դուք չեք հենված դրա վրա, դուք ձեր տանը ես ձեր սեփական ճաշը։ Չէ՞։ Ձեզ ասի դե առավոտ կետան դստեմ հյուր կուտեմ, կեսոնի կետան դստեմ հյուր կուտեմ, իրիկուն կետան դստեմ հյուր կուտեմ, վաղը կետան դստեմ, չէ՞։ Դու գնալով հյուր ուրիշտեղ ուտելով նայես, բայց դու քո տանը մեջ քո ճաշը պատրաստում ես նույնը հոգևոր տան։ Ես ձեզ հյուր եմ գալիս, նստում ենք, խոսում ենք, քարոզում ենք, ուրիշտեղ ենք ետում, սովորում ենք, լսում ենք, իրանից մի բան սովորում ենք, բայց դա չի ինձ խրախուսում, որ ես իմ սեփական ճաշը չունենամ։ Դարձի եբրայախոս, խնդրում եմ ես։ Հելենախոս մակարդակից փոխվիր։ Մարմնավոր մակարդակից փոխվիր, մարմնավոր մտածելակերպից փոխվիր, բայց ինձ փոխվիր, ինձ փոխվիր, եւ դարձիր եբրայախոս, ունեցիր քոնը, ունեցիր քո սեփականը, կգա ամեն բան, անկեղծ եմ ասում, եթե կա տրտընջացող եւ դժգոհող ու պահանջող բնավորություն, մի անգամ իր պահանջը անելով դու չես բրցնելու իրանից, որտեղ մարդը անընդհատ ուզում է տարբեր բաներ, հավիտյան ուզում։ Մի բան տաս մյուսնա ուզելու, մի բան տաս մյուսնա, ինքը անդադ ուզելու է դա։ Եթե իմանաս մի բանով, երկու բանով, ասես կարելի անենք բրցնենք, բայց այդպես չի։ Մարդը անդադ ուզում է, հացի կարիք ունի, առաջնային նահաց է, չէ՞։ Մարդը ասա հացը մի հերիքա։
Հարցելու մասը բանակ բաներ չներ դնեի մեջը։ Բաներն մասը մի հատ կանաչի էլ ներ դնեի։ Բա հասպաներից հոգնանք մի հատ վերմիշել ներ։ Վերմիշելից հետո մի հատ մսով ճաշել ներ տավարի։ Ես շատ եմ սիրում։ Մի հատ խաշլավարներ, մի հատ էսը ներ, մի հատ էլ ներ, մի հատ էլ ներ, չէ՞, ուսեն շարունակ մարդը անթարթ ուզում ա, բայց չի ուզում բարձանա, նա մնում ա հելենախոս մարմնավոր մանդարտակի վրա, ուտից անթարթ պահանջում ա, կտան, այո, կլինի, Աստված կտա, համապատասխան պարգև ունեցող մարդիկ կկարգվեն ծառայության վրա, հիմա տես հոգևորը մասում, Սուրբ Հոգին հրաման կտա, քո կյանքի բոլոր բաների վրա, կսկսի բաներ կարգավորվել, բայց հարց էնի չի, որ դու դրանք կունենաս, հարցնենա, դու որ մակարդակի մեջ ես ուզում դրանք ունենա, որտեղ կանգնած ես ուզում դրանք ունենա, հելենախոս մակարդակի վրա ունենաս, թե երկրայախոս մակարդակի վրա Սուրբ Հոգին բոլոր կարիքները բավարար դու էլ այսենց տաս, որ չլինես մենակ ուզով, հասկացան ինձ ինչ եմ ասում, որ չասես մենակ ինձի, ես անտես եղար, իմ երեխուն չասավ, իմ չգիտեմ սերան չասավ, նրան չասավ, նրան, դա գիտեք դա հրաշալի սովորությունը, Երանի մեր եկեղեցին էլ հասնի նրան, որ այնքան կարողանանք բերել եկեղեցի, Աստված մեզ այնքան օրհնի, որ ամեն օր ես դռները բացեք, ասենք, բան ենք բաժանում ուտելու, հակնելու, եկեք մի քիչ ունենք, մի փոքր ունենք ընդեզ, արիկը յոլա տանում այլին, ոչ չի, յոլա տանել է ինքը, ոչ թե ծառայությունը յոլա տանում, այլ յոլայի բաները, ապրանքը, բայց թող մեծանասա, եկեղեցին դռները բացի ասեն, ամեն օր Արարատի Աստծո ժողովուրդ եկեղեցում հաց են բաժանում, շոր են բաժանում, դոլար են բաժանում, ուտելի լատնան բաներ են բաժանում, ամեն ինչ կա, գնացեք բերեք, Երանիս ես լինի, առաջին տարին այսպես է էր, ամեն, դրա համար եմ ասում, ամեն բան Աստծո ձեռից ա գալիս, ամեն բան իրա երեսից ա գալիս, ամեն բանի հեղինակը նա է, ամեն, համաձայնեք իմ է, հիմա, ինչի վրա ես կրվում, ինչի վրա ենք տրտունջը, իմ պահանջը ցույցա տալիս իմ հասկացողությունը, իմ պահանջը ցույցա տալիս իմ մակարդակը, իմ կոորդինատները, որտեղ եմ ես։ Տեսեք էլ հելենախոսների մասին էլ չկենք էլ չենք հանդիպում։ Ես մարդկանց պահանջը բավարարվավ, բայց էլ չենք տենում իրացից հոգևոր լուրջ մարդիկ, որտեղ իրանք ուզում էին են, ունեցավ իրանց ուզացել։ Եվ մնացին էդ նույն մակարդակի մեջ, վերցրեցին, ստացան իրանց ուզած են, որ սկզբից ասում էի, որ Աստված տալիս է, ամեն ինչ իրար հետ կապված է ժողովուրդ, դու գիտեք ես այդպես եմ կարոզում, որ սկզբից ասում է իրանց ուզած է լինում է, դա ասում են, էլ դու չես տերը, հաջող ես իթող, ես ոնց կուզեմ, ըտես կոգտագործը, բայ դու գործ ունես, դա, իրանց ուզած է, մնացին եկեղեցու սովորական այցելուներ, ամեն օրի այցելուներ, մեկը կողքից իրանց տելա, կասի, էս ինչքան օրհնված, էս ինչքան երանդ ջանք ունեցող մարդը ամեն օր էթմա եկեղեցի, բայց միայն տերը գիտեր ինչի համար են լինում եկեղեցում, ով ա ուզում մնա հելենախոս, ես չեմ ուզում մնա հելենախոս, ով չի ասկացես հելենախոսության և եբրայախոսության պահը, ասկացել եք, չէ ուրախ կրնեմ, որ այդպես ասկացել եք, ես ուզում եմ լինել եբրայախոս, հրեա, ես ուզում եմ խոսալ հրեական, ոչ թե հենց ուղակի հրեաների լեզվով, խոսալ բարձր հոգևոր լեզվով, ես ուզում եմ խոսալ հոգևոր բարձր մակարդակից, ես ուզում եմ խոսալ բարձր բաներ, որ Սուրբ Հոգին է տալիս, ես ուզում եմ ապրեմ բարձր բաներ, որ Սուրբ Հոգին է տալիս, ես ուզում եմ իմ տեղից փոխվեմ, ժամանակները չար են ժողովուրդ, այս աշխարհը գնում է ավելի պղծվելու, այս աշխարհը գնում է ավելի կործանման, այս աշխարհը գնում է ավելի ավելի վատ բաների ժողովուրդ, իսկապես եմ ասում, ես ուզում եմ ավելի սրբվեմ, ես ուզում եմ ավելի առաջի ձեռքից խոսակցություն վերցնեմ, ես ուզում եմ առաջի ձեռը Սուրբ Հոգուն է, ձեռն է, երկինքն է, ես ուզում եմ ատեղից լսեմ խոսակցություն, ես ուզում եմ ատեղից նորություն լսեմ, ես ուզում եմ ինքը բավարարի ինձ, ինքը խոսա, կապ չունի այդ օրվա կոֆեն կանֆետով կլինի, թե առանց կանֆետի, կապ չունի այդ օրվա, չգիտեմ, ճաշի մեջ միս կլինի, թե չէ, բայց ես առաջինը իրանից լուրջ խոսակցություն, հայտնություն եմ ուզում,
Դես իրք եմ ուզում, նրա հետ շփում եմ ուզում, նրա հետ մտերմանալ եմ ուզում, ավելի քան որ ունեմ։ Եթե երկրայախոս ես, մտածիր ավելի բարձրանալու մասին։ Անես չլինի, որ դու քեզ համարես երկրախոս, ասես ես հելենախոս եմ, ու ես այսպես մնացի, ավելին կա, ավելին ուզի, աճ ուզի, գիտեք, առաքյալներին գովում են, որովհետև կարողացան թողնել, կարողացան ասել, որ մեզի վայել չի, մենք սա չէ։ Այսօր կարողա լիքը ստեղ լինեն մարդիկ, այսքան մարդ 70-ից ավել, այսքան մարդկանց մեջ կարողա լինեն օրինակ 30-40 հոգի, որ մի բան ինքը վստահ գիտի, որ դա չի կարող անի, դա իրանը չի, բայց չկարեն ասի դա իմը չի, որտեղ իրանք թողնա պարգոնները կնգնեն։ Ժողովուրդ, ով որ կարող է խոստովանի, դա ամենակայացած մարդն է։ Ով որ կարող է ներողություն ասի, ով որ կարող է հրաժարվի հասկանալով, դա ամենաուժեղ, ամենակայացած մարդն է։ Առաքյալները ումից պետք է ամաչեին, որ ասեն մենք չէ, ինչի մասին։ Հեղինակություն ունեին, ամեն ինչ ունեին, չէ՞։ Կարային ասեն, չէ, ես ենք մենք անում։ Ոչինչ, հիմա մի օր այսօր չի ասել, վաղը կհասնի, բայց կարողացան ասել, այսինքն սա մերը չի, մենք չենք կարող ասել, սա մեզի սասական չի, սա մեզի վայել չի, մեր պարգևը չի, մենք ի վիճակի չենք սանելու, ընտրեք մարդիկ, թող իրանք անեն այդ ծառայությունը։ Կարողացիր ճիշտ ժամանակին հրաժարվել, որ մարդ չտուժվի։ Կարողացիր ճիշտ ժամանակին հրաժարվել, որ հիմա ուրիշ կողմից է մեկնաբանում։ Կարողացիր ճիշտ ժամանակին հրաժարվել, որ խումբդ չխանդվի։ Կարողացիր ճիշտ ժամանակին հրաժարվել, որ եկեղեցին չվնասվի։ Կարողացիր ճիշտ ժամանակին, որ բունտը, տրտունջը, բողոքը վերացնես, վերջացնես եկեղեցու մեջ, խո մեջ։ Կարողացիր տորնուս տալ։ Կարողացիր հրաժարվել, կարողացիր անկեղծ խոստովանել ու ասել, որ ես էդի չեմ, իմ մոտ դա չի ստացվում, ես շփոթվել եմ, օրինակ, շփոթվել եմ, կամ միչև հիմա արել եմ, էլ չեմ կարողանամ, ես զգում, որ Աստված ինձ ուրիշ բանի մեջ է տանում, կամ հիմա իմը չինի վերցրու զբաղեցրա, ուղղակի ու ոչինչ էլ մի արա։ Ամեն առաքյալներից սովորենք ես մի բնավորությունը, ես մի հատվածը ստեղից, որ կարողանաս ասել, ես էդի չեմ ախպեր ջան, ես ուրիշ բան կարամ անեմ, ամեն, ես ուրիշ բան եմ ուզում անեմ։ Եվ վերջապես վերջին բանը, որ ասեմ եւ աղոթենք միասին, մի հատ հարմացրեք ես, մի հատ բրեշ ասաք լարատաճ ասնքի կարար, ամեն, ամեն, շատ կարևոր բան եմ ասում, առաքյալները կարողացան սխալը վերցնել իրանց վրա։ Առաքյալները կարողացան ասել, որ օրինակ դրա պատճառը մենք ենք, ուրիշի վրա չգցի, սա շատ կարևոր հատկանիշ է։ Թեև կարողան մեղավորել չէին, բայց կարողացան իրանց վրա վերցնել չասին։ Այդ է ժողովուրդ չէ կարում կարգի վերցնել, գցեն ուրիշի վրա։ Կարողացան ասել, որ բացատրում եմ, մեզանից է, մենք ենք պատճառը, որ այդ որոշ մասը անտեսա արվել։ Մի գուցե կար մի քիչ հաշվացություն, մի գուցե կար իրավունք, ես չեմ հավատում, որ առաքյալները դիտմամբ հելենախոսների պակաս են տվել։ Գիտե մի հատ նոր բան բացատրեմ եւ աղոթեմ դեր։ Մի հատ դու տես էլի այդ բանը խնդրում եմ քեզ։ Գիտես հելենախոս մարդը եկեղեցում սովորաբար ինքը գիտի, որ ինքը հելենախոս է։ Եվ ինքը ավելի քիչ իրավունք ա իրան վերապահում, քան եբրայախոսը։ Եբրայախոսը իմ պատկերացումն եմ ասում, ոչ հայտություն եմ ստացել, ոչ էլ պատկերացումն եմ ասում ուղղակի։ Եբրայախոսները իրավունքով որպես տեղի ապրողներ, հասկանում է, որ տեղացի պակվեցի, որպես տեղի ապրողներ իրանց առաջ էին բրդել, վերցրել էին եւ հելենախոսները անտես էին արվել, պակաս էր ասել։ Հելենախոսն ինքը գիտի, որ ինքը քիչ բան ունի առած, դա իրավունքը քիչ է, դա իրադեմը սահման է դնում, ինքը չի եթում առաջ։ Բայց եբրայախոսը իրավունքով գալիս է, հլը բերեք ստետենա, տովեք ընձի բա։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Չէ։
հասկանում եք, բայց չէ, այդ ձևը միգուցե այդպես եղել է հենց։ Բայց պետք չի, որ սենց լինի։ Թող լսում ես ինձ։ Իրավունքը։ Չգիտեմ, արածը չեմ ուզում ուրիշ ձև ասել։ Մին այդ այդպես բաների։ Ուղղակի գնա առաջ։ Ուղղակի նայիր տիրոջը։ Ուղղակի Ռաֆո ջան, գերմաներեն ասանք, թե դերը քեզ օրսնի հա։ Լավ, հասկացանք, չէ ինչ եմ ասում։ Օրտնված լինեք, երկրայախոսներ, շատ ձեր իրավունքը մի գործածեք հելենախոսների վրա, հելենախոսներ շատ մի քաշվեք երկրայախոսների շատ արածից, թող ամեն բան լինի ճիշտ, թող ամեն բան լինի հավասար, թող ամեն բան լինի հասարակած, ամեն հասկացակ ինչ եմ ասում, դերը ձեզ օրհնի։